Երեկ առավոտյան լույս աշխարհ է եկել Վարդուհի Վարդանյանի թոռնիկը, փոքրիկ Վարդուհին։ 3 կիլոգրամ 170 գրամ կշռով փոքրիկ ունի 50 սանտիմետր հասակ։ Մերին գտնվում է Էրեբունի բժշկական կենտրոնում։ Վարդուհու հարսն ու թոռնիկը իրենց լավ են զգում։ Հիշեցնենք, որ Ռուբենն ու Մերին ամուսնացել են 2021 թվականի հունվարի 23-ին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։